Ուրեմն վարչական իրավախախտումների նոր օրենսգրքի նախագծում ամենաէական փոփոխությունը դա կոնցեպտուալ փոփոխությունն է, այսինքն այս նոր նախագծով ամբողջությամբ պիտի փոխվի պատկերացումը ընդհանրապես վարչական իրավախախտման մասին։ Եվ հիմա ես ինչ կասեմ, այդ ամեն ինչը նույնությամբ վերաբերում է նաև նոր քրեական իրավունքի նախագծին, որովհետև քրեական իրավունքն ու վարչական իրավախախտումների իրավունքը, դրանք պատկերավոր ասում են եղբայրներ են, և ամեն ինչ իրենց մոտ պիտի նույնը լինի, այսինքն բոլոր այն հիմնական կարևորագույն ֆունդամենտալ հասկացությունները, որոնք գործածում են քրեական իրավունքում, նույն իմաստով, նույն նշանակությամբ գործածում են նաև վարչական իրավախախտումների իրավունքում։ Եվ նոր և քրեական օրենսգրքի և վարչական իրավախախտումների օրենսգրքի նոր նախագծերով տեղի ունենում կոնցեպտուալ արմատական փոփոխություն։ Փորձեմ հնարավորինս պարզ բացատրել, թե ինչն է փոխվում։ Մինչև հիմա գործող քրեական օրենսգրքի և վարչական իրավախախտումների օրենսգրքի հիմքում, այսինքն այսօրվա հայկական քրեական իրավունքի և վարչական իրավախախտումների իրավունքի հիմքում ընկած է դեռևս խորհրդային իրավունքին հարազատ նատուրալիստական պատճառական արարքի տեսությունը, որը իրավախախտումը հասկանում է քառանտամ կառուցվածքով։ Այսինքն, որպեսզի անձի կատարած արարքը որակվի իրավախախտում, լինի դա հանցագործություն, թե վարչական իրավախախտում, պետք է, որ անհրաժեշտ լինի իրավախախտման օբյեկտը, իրավախախտման օբյեկտիվ կողմը, իրավախախտման սուբյեկտիվ կողմը և իրավախախտման սուբյեկտը։ Դա մենք անվանում ենք հանցակազմի տարրեր կամ վարչական իրավախախտման կամ զանցակազմի տարրեր։ Հիմա նոր փոփոխություններով հայկական քրեական իրավունքի և վարչական իրավախախտումների իրավունքի հիմքում դրվում է ժամանակակից նպատակամետ արարքի տեսությունը, որը իրավախախտումը հասկանում է եռանդամ կառուցվածքով։ Նոր մոտեցման համաձայն անձի արարքը կարող է որակվել իբրև իրավախախտում, եթե այն բավարարում է օրենքով նկարագրված արարքի հատկանիշները, այսինքն պարունակում է նոր մի փաստակազմը ամբողջությամբ, և բացի դրանից անձի կատարած արարքը հակաիրավական է և անձը գործել է մեղավորությամբ, այսինքն ի տարբերություն նախորդ քառանտամ կառուցվածքի, մենք այստեղ ունենում ենք իրավախախտման եռանդամ կառուցվածք, փաստակազմ, հակաիրավականություն և մեղք։ Հիմա օրինակով բացատրեմ։ Փաստորեն, որպեսզի անձի կատարած արարքը որակվի իբրև իրավախախտում, լինի դա հանցագործություն, թե վարչական իրավախախտում, նախ անհրաժեշտ է ստուգել, թե արդյոք անձի փաստացի արարքը պարունակում է օրենքով արգելված արարքի բոլոր հատկանիշները։ Հա, երբ որ քրեական օրենսգիրքը կամ վարչական իրավախախտումների օրենսգիրքն ասում է SSS արարքը պատժվում է կամ առաջացնում է վարչական տույժ, մենք պիտի ստուգենք անձի փաստացի արարքը արդյոք պարունակում է օրենքի մեջ նկարագրված արարքի բոլոր հատկանիշները։ Օրինակ, եթե քրեական իրավունքից ենք օրինակը բերում, ամենատարածված, թեկուզ վարչականից, օրինակ կարմիր լույսի տակով անցնելը, եթե անձին վերագրվում է նման իրավախախտում, ապա պետք է ստուգել արդյոք իրոք անձը եղել է երթևեկության մասնակից, եթե խոսքը վերաբերում է մեքենայով կարմիր լույսի տակով անցնելուն, արդյոք անձը երթևեկել է մեքենայով, արդյոք խաչմերուկը հատելու պահին վառված է եղել կարմիր լույսը, և եթե այդ բոլոր հատկանիշները կան, նշանակում է, որ մեր իրավախախտման եռանդամ կառուցվածքի առաջին բաղադրիչը փաստակազմը կա։ Ընդ որում պետք է ասել, որ այդ փաստակազմը մենք հասկանում ենք երկու իմաստով, այլ ճիշտ փաստակազմի հատկանիշները մենք բաժանում ենք երկու խմբի՝ օբյեկտիվ և սուբյեկտիվ։ Փաստակազմի օբյեկտիվ հատկանիշների թվին պատկանում են առաջինը արարքի հետևանքը, եթե խոսքը նյութական հանցակազմերի կամ զանցակազմերի մասին է, այնուհետև անձի արարքը, նորից նյութական զանցակազմերի դեպքում պատճառականությունը արարքի և հետևանքի միջև, և
էլի նյութական ցանցակազմերում օբյեկտիվ մեղսագրումը։ Ձևական ցանցակազմերում այստեղ պետք է ստուգել մեծ մասամբ միայն անձի արարքի առկայությունը, որովհետև արարքն ինքն արդեն առաջացնում է պատասխանատվություն անկախ որևէ հետևանքի առաջացումից։ Փաստակազմի սուբյեկտիվ հատկանիշը դա դիտավորությունն է։ Եվ մենք պետք է ստուգենք, արդյոք անձը գործել է դիտավորությամբ։ Ինչու միայն դիտավորությունը, որովհետև նոր նախագծի կարևորագույն ձեռքբերումներից, առաջադեմ քայլերից մեկը այն է, որ սկզբունքորեն պատասխանատվություն պիտի առաջացնի միայն դիտավորյալ արարքը։ Եվ անձին անզգույշ վարչական իրավախախտման համար պատասխանատվության ենթարկելը պիտի լինի բացառություն։ Միայն օրենքի հատուկ մասում նշված դեպքերում է, որ անզգույշ արարքը անձի համար կառաջացնի վարչական պատասխանատվություն։ Հետևաբար, փաստակազմի սուբյեկտիվ հատկանիշը դիտավորությունն է, և մենք ստուգում ենք, արդյոք անձը արարքը կատարելիս գործել է դիտավորության։ Եվ եթե պարզում ենք, որ փաստակազմի բոլոր հատկանիշներն առկա է, այսինքն անձը փաստորեն կատարել է օրենքով նկարագրված արգելված արարքը, դա դեռևս հիմք չէ հետևություն անելու, թե անձի արարքը վարչական իրավախախտում է և նա պիտի տույժի ենթարկվի։ Բացի նրանից, որ անձը կատարել է օրենքով նկարագրված արարքը, անհրաժեշտ է, որ նրա արարքը լինի նաև հակաիրավական։ Ինչը նշանակում դա։ Արդեն օրենքով նկարագրված արարքի կատարումը հիմք է տալիս եզրակացնելու, որ ամենայն հավանականությամբ անձի արարքը հակաիրավական է, որովհետև կատարվել է օրենքով արգելված արարք։ Բայց դա որպես կանոն է այդպես, հա, սովորաբար դեպքերի մեծամասնությամբ հենց այդպես էլ լինում է։ Բայց անձի արարքը հակաիրավական չէ, եթե կան անձի արարքն արտարացնող հիմքեր։ Այսինքն, եթե անձը գործել է մի իրավիճակում, որտեղ այլ կերպ գործելը, այլ վարկագից նրանից պահանջելը ողջամիտ չէ լինի, նրա արարքն արտարացվում է, և դա նշանակում է, որ նրա արարքը ընդհանրապես հակաիրավական չի, իրավախախտում չի, շատ նորմալ արարք է, և հասարակությունը անձին այդ արարքի համար չի պարսավում։ Անձի արարքը արտարացնող ամենատարածված ու բոլորին հարցանոտ հիմքերից են, օրինակ, անհրաժեշտ պաշտպանությունը և ծայրահեղ անհրաժեշտությունը։ Այսինքն, եթե անձը թեև կատարել է օրենքով նկարագրված, արգելված արարքը, բայց ինքը գործել է անհրաժեշտ պաշտպանության վիճակում կամ ծայրահեղ անհրաժեշտության վիճակում, ապա նրա արարքը հակաիրավական չէ և նա չի կարող պատասխանատվության ենթարկվել։ Բայց եթե անձի արարքը նաև հակաիրավական է, այսինքն չկա անձի արարքը արտարացնող որևէ հիմք, դա էլ դեռ բավարար չէ անձին վարչական իրավախախտման համար, պատասխանատվության ենթարկելու համար, այլ պետք է նաև իրավախախտման երրորդ բաղադրիչի առկայությունը, այն է մեղքը։ Բացի նրանից, որ անձը կատարել է օրենքով արգելված արարքը և գործել է հակաիրավական եղանակով, այսինքն նրա արարքը նաև հակաիրավական է, պիտի նաև անձը գործած լինի մեղավորությամբ։ Մինչև անձի մեղքը առկա չլինի իր կատարած արարքում, նա չի կարող իր հակաիրավական արարքի համար ենթարկվել վարչական պատասխանատվությամբ։ Ինչ է նշանակում մեղքը։ Այ այստեղ է, որ կրկին ու պիտի հրավիրեմ բոլոր մեր իրավաբանների ուշադրությունը, որովհետև վարչական իրավախախտումների նոր օրենսգրկով ամբողջությամբ փոխվում է մեղքի մասին պատկերացումը։ Այն, ինչ մենք ժամանակին սովորել ենք հայկական համալսարաններում մեղքի մասին, այլևս չի գործելու։ Ավելի պարզ ասեմ, դիտավորությունը և անզգուշությունը, որ մինչև հիմա հայկական համալսարաններում ներգայացվում իբրև մեղքի ձև, այլևս այդպես չի լինելու։ Դիտավորությունն ու անզգուշությունը մեղքի ձևեր չեն համարվելու նոր օրենսգրքով։ Դա թե քրեական իրավունքում, թե վարչական իրավախախտումների իրավունքում։ Հիմա փորձեմ ավելի հասկանալի բացատրել։ Մեղքը դա անձի բավարար մտավոր հասունության մակարդակն է, որը թույլ է տալիս անձին հասկանալու, որ ինքը կատարում է հակաիրավական արարք։ Այսինքն անձը հասկանում է, որ ինքը կատարում է հասարակության կողմից չընդունվող պարսավելի օրենքով արգելված արարք։ Հետևաբար բոլոր են անձինք, ովքեր այդ ամենը հասկանալու համար բավարար մտավոր ունակություններով ոչ թվաց չեն, նրանք անմեղսունակ են։ Օրինակ, եթե
10 տարեկան երեխան է մեկին վնասում, ասենք իր խաղանգերոջը, դիտավորյալ ենթադրենք քարով խփում է նրան ու վնասում, նա բնականաբար կատարում է դիտավորյալ արարք, որովհետև ինքը գիտի, որ ուզում է քարը վերցնել ու խփել իր ընկերոջը, որովհետև ասենք իրեն նեղացրել է։ Բայց այդ երեխայի, 10 տարեկան երեխայի արարքում բացակայում է մեղքը, որովհետև ինքն մտավոր հասունության են մագարտակին չի հասել, որ հասկանա դա օրենքով արգելված արարք է։ Անհրաժեշտ պաշտպանությունը, իբրև արարքի հակաիրավականությունը բացառող հիմք, նախատեսված է նախագծի 27-րդ հոդվածում, և մասնավորապես հոդվածի առաջին մասն ասում է. «Պատասխանատվության ենթակա չէ այն անձը, ով արարքը կատարել է անհրաժեշտ պաշտպանության վիճակում, այսինքն պաշտպանվողի կամ մեկ այլ անձի կյանքը, առողջությունը, իրավունքները, ազատությունները, օրինական շահերը», և այստեղ հրավիրում եմ բոլորի հատուկ ուշադրությունը, «հասարակության կամ պետության շահերը հակաիրավական ոտնձգությունից կամ դրա իրական սպառնալիքից ոտնձգություն կատարողին վնաս պատճառելու միջոցով պաշտպանելիս, եթե թույլ չի տրվել անհրաժեշտ պաշտպանության սահմանազանցում»։ Խնդիրն այստեղ ինչ է։ Ժամանակակից գիտությունը և զարգացած երկրների դատական պրակտիկան գնում են այն ճանապարհով, որ անհրաժեշտ պաշտպանության միջոցով կարելի է պաշտպանել միայն անհատական շահեր։ Հետևաբար, անհրաժեշտ պաշտպանության միջոցով պետության շահերը պաշտպանել չի թույլատրվում։ Պետության շահերը պաշտպանելը պետության և նրա պետական մարմինների խնդիրն է և ոչ թե անհատների։ Այլ կերպ ասած, գոյություն չունի պետությանը պաշտպանելու իրավունք։ Անձը չի կարող անհրաժեշտ պաշտպանության դիմել պետության շահերը պաշտպանելու համար։ Եվ այդ ամենը, այդ մոտեցումը գալիս է հասարակական դաշինքի տեսությունից, որն ընկած է այսօրվա ժամանակակից բոլոր իրավական պետությունների հիմքում։ Խոսքը մասնավորապես այն մասին է, որ ըստ հասարակական դաշինքի տեսության, բոլորն էլ դա գիտեն, մարդիկ մինչև պետությունը ստեղծելը ապրում էին բնական վիճակում, այսինքն այնպես, ինչպես Աստված ստեղծել էր բնությունը, ստեղծել էր մարդուն, այսինքն մի իրավիճակում, երբ չկար պետություն, չկային դատարաններ, չկար ոստիկանություն և գործում էր և յուրաքանչյուր ոք ուներ ամեն ինչի իրավունք, որի պատճառով ամեն մարդ կարող էր ինքնուրույն լուծել իր վեճերը, այսինքն գործում էր նաև ինքնադատաստանը, և մարդիկ փաստորեն ապրում էին համատարած վախի ու սարսափի մեջ, որովհետև ով ինչ ուզեր կարող էր անել, և չկար ոստիկանություն ու դատարան, ամեն մարդ իր կոնֆլիկտը մեկ ուրիշի հետ լուծում էր ինքնուրույն, ինքն իր գործով դատավոր էր լինում, այսպես ասած, և բնականաբար ամեն մարդ, ով ավելի ուժեղ էր, վեճը լուծում էր իր օգտին։ Մարդիկ կարող էին միմյանց հետ պայմանագրեր կնկել, բայց ոչ ոք կաշկանդված չէր այդ պայմանագրով, ցանկացած ժամանակ, ով ավելի ուժեղ էր, կարող էր խախտել պայմանագրի պայմանները։ Մարդիկ ազատորեն կարող էին ստրգացնել միմյանց, սպանել, առևանգել ուրիշի գույքը, ընտանիքին և այլն։ Եվ այս անտանելի վիճակից դուրս գալու համար, համատարած վախի ու սարսափի վիճակից դուրս գալու համար, մարդիկ մի օր որոշում են ստեղծել մի գերհզորացյան, որի առաքելությունը, ամենակարևոր առաքելությունը հենց կլինի հասարակության բոլոր անդամներին անվտանգություն երաշխավորելը։ Եվ այդպիսով մարդիկ ստեղծում են պետությունը, նրան են փոխանցում իրենց մասնավոր իշխանությունը, ընդ որում փոխանցում են անդառնալիորեն, այսինքն այլևս պետությունից իրենց իշխանությունը հետ ստանալ չէր կարելի, և հասարակության անդամների մասնավոր իշխանության այդ ամբողջ հանրագումարից, հանրագումարը ստանալով պետությունը դառնում է իրոք գերհզոր մի այցյան, և նա դրա դիմաց, քանի որ մասնավոր իշխանությունը պետությանը փոխանցելով մարդիկ այլևս չէին կարող դիմել ուժի, մասնավոր ուժ կիրառելը արգելվում էր, դրա դիմաց պետության վրա պարտականություն էր դրվում, որ ինքնաբավովի մարդկանց անվտանգությունը, վեճերի արտարլուծումը մասնակետների պրոֆեսիոնալ դատավորների կողմից, որոնք չեզոք են, գործ հետ ոչ մի կապ չունեն։ Եվ այս տեսանկյունից, քանի որ ժամանակակից իրավական պետությունում արգելվում է մասնավոր իշխանությունը,
և գործում է պետական իշխանության մենաշնորը, մարդիկ այլևս չեն կարող լինել իրենց գործով դատավոր, արգելվում է ինքնադատաստանը, հետևաբար պետության վրա պարտականություն է դրվում ոչ միայն ապահովելու հասարակության յուրաքանչյուր ադամի ազատությունն ու անվտանգությունը, այլ պետությունն ինքն է բնականաբար նաև իրեն պաշտպանելու, այլ ոչ թե անհատը. Եթե անհատը ինքն իրեն պաշտպանել չի կարող, այլ դա դրվում է պետության վրա, այդ պարտականությունը, բնականաբար իր շահերն արդեն պաշտպանել է, ինքն ըստինքյան պետության պարտականությունն է, և անձը չի կարող հնարավորություն էլ չունի պաշտպանելու պետությանը։ Հետևաբար նախագծի 27-րդ հոդվածի առաջին մասի տեքստից պետք է հանել հասարակության կամ պետության շահերը ձևակերպումը, որպեսզի թույլ չտրվի, որ անհատները անհրաժեշտ պաշտպանության միջոցով պաշտպանեն պետության շահերը։ Եվ շտաբեմ նաև նշել, որ անհրաժեշտ պաշտպանությունն ինքը բացառություն է մասնավոր իշխանության արգելքի սկզբունքից, որովհետև թեև մենք ասում ենք, որ հանրային դաշինքի տեսության լույսի ներքո պետության վրա պարտականություն է դրվում պաշտպանելու հասարակության անդամներին, ապահովելու նրանց անվտանգությունը, սակայն հասկանալի է, որ պետությունը չի կարող ամեն վարկյան հասարակության յուրաքանչյուր անդամի կողքին լինել, և պետությունը հասկանում է, որ հնարավոր են իրավիճակներ, որ անձի անվտանգությունը վտանգված լինի և ինքը չկարողանա այդ պահին պաշտպանել անձին։ Դրա համար, որպես բացառություն պետական իշխանության մենաշնորհի սկզբունքից, պետությունը թույլատրում է որոշակի իրավիճակներում, երբ որ ինքը չի կարող արագ հասնել օգնության անձին, անձը դիմի մասնավոր իշխանության, այսինքն մասնավոր ուժ կիրառի իր անվտանգությունը երաշխավորելու, պաշտպանելու համար։ Կարևորը խնդիրը այս ձևակերպման մեջ է, պաստորեն նախագիծը գործող օրենքների շարունակություն իբրև թույլատրում է դիմել անհրաժեշտ պաշտպանության անձին, անկախ նրանից պետությունն օգնում է անձին, թե ոչ։ Եվ կրկին քիչ առաջ ներկայացրած հիմնավորմամբ դա անթույլատրելի է, որովհետև անհրաժեշտ պաշտպանություն հասկացությունը հենց ինքը հուշում է, որ խոսքը մի պաշտպանության մասին է, որը պիտի լինի անհրաժեշտ։ Եթե պաշտպանությունն անհրաժեշտ չէ, ապա անձը դրան դիմել չի կարող, պաշտպանության դիմել չի կարող։ Եվ քանի որ հասարակության անդամների անվտանգության երաշխավորումը պետության խնդիրն է, և եթե պետությունը բարեխղճորեն կատարում է իր այդ պարտականությունը, այսինքն պաշտպանում է անձին, անձի պաշտպանությունը այլևս անհրաժեշտ չի կարող լինել։ Այսինքն եթե պետությունը պաշտպանում է քեզ, դու ինքդ քեզ պաշտպանելու կարիք այլևս չունես, քո պաշտպանությունն այլևս անհրաժեշտ չէ, որովհետև պետությունը իր պարտականությունը կատարում է։ Բոլոր դեպքերում, այսինքն անհատական պաշտպանությունը երկրորդական է, սուբսիդիար է, լրացուցիչ է պետության կողմից պաշտպանության համեմատությամբ։ Փաստորեն ստացվում է, որ բոլոր այն դեպքերում, երբ պետությունը պաշտպանում է անձին, այսինքն ոստիկանությունը ներգաղ է, անձ իրավունք չունի դիմելու ինքնապաշտպանության կամ պաշտպանելու մեկ ուրիշին ապօրինի հակաօրինական ոտնցկությունից, կամ նաև բոլոր այն դեպքերում, երբ որ հնարավոր է առանց անձի անվտանգության կամ իր իրավունքների ու օրինական շահերի լուրջ ռիսկի կանչել ոստիկանության օգնությունը, թե ոստիկանությունը ոտնցկության պահին ներկա չէ, բայց առանց որևէ ռիսկի կարելի է կանչել ոստիկանության օգնությունը, այդ դեպքում ևս անձի պաշտպանությունն այլևս անհրաժեշտ չի կարող լինել, և անձը իրավունք չի ունենա այլևս դիմելու անհրաժեշտ պաշտպանության։ Գիտության մեջ վիճելի է այն հարցը, թե արդյոք պաշտպանությունը անհրաժեշտ չէ նաև այն դեպքում, երբ որ առկա է մասնավոր անձանց օգնությունը, ոչ թե պետության, որի պարտականությունն է իրականում անձին պաշտպանելը, այլ մասնավոր անձանց օգնությունն է առկա։ Ասացի, այս հարցը վիճելի է, բայց գերիշխող կարծիքի համաձայն բոլոր դեպքերում անձը պարտավոր է օգնել իրեն բառացիորեն առաջարկված մասնավոր օգնությունից,
կամ մի օգնությունից, որը դիմացինի վարկագծից դրամաբանորեն հասկանալի է, այսինքն երբ որ այդ օգնությունը առաջարկվել է կոնկլուդենտ։ Այս երկու դիտողությունները անհրաժեշտ պաշտպանության վերաբերյալ իրավակարգավորումը պիտի որ շտկվի իմ խորին համոզմամբ, այսինքն 27-րդ հոդվածի առաջին մասից պետք է հանվել հասարակության կամ պետության շահերը ձևակերպումը, և հոդվածի 2-րդ մասից պետք է հանել անկախ պետական մարմինների օգնությանը դիմելու հնարավորությունից ձևակերպումը։ Եվ մյուս կարևորագույն խնդիրը վերաբերում է ծայրահեղ անհրաժեշտության մասին իրավակարգավորմանը, նախագծի 28-րդ հոդվածում է ամրագրված ծայրահեղ անհրաժեշտությունը, խնդիրը հետևյալն է, 28-րդ հոդվածի առաջին մասը ասում է, որ վարչական իրավախախտում չի համարվում վնաս պատճառելը ծայրահեղ անհրաժեշտության վիճակում, այսինքն տվյալ անձի կամ այլ անձանց կյանքին, առողջությանը, իրավունքներին, ազատություններին կամ օրինական շահերին, հասարակության կամ պետության շահերին անմիջականորեն սպառնացող վտանգը վերացնելու համար, եթե այդ վտանգը չէր կարելի վերացնել այլ միջոցներով և թույլ չի տրվել ծայրահեղ անհրաժեշտության սահմանների անցում։ Փաստորեն, այս նորմում ամրագրված ծայրահեղ անհրաժեշտությունը մեզ բոլորիս քաչ հայտնի ծայրահեղ անհրաժեշտությունն է, որը մենք համալսարանում սովորում ենք, սա անհրաժեշտ պաշտպանության նման արարքի հակաիրավականությունը բացառող հանգամանք է, այսինքն անձի արարքն արտարացնող հիմք է, եթե անձը օրենքով պաշտպանվող որոշակի արժեքներ պաշտպանում է օրենքով պաշտպանվող այլ արժեքների վնաս պատճառելու միջոցով, բայց բոլոր դեպքերում պիտի վնասը ավելի փոքր լինի այն արժեքից, որը պաշտպանվում է։ Այսինքն, եթե անձը գործում է այս իրավիճակում, նրա արարքը այլևս հակաիրավական չէ, այսինքն հասարակության կողմից ընդունված շատ նորմալ արարք է համարվում, և դրա համար վարչական պատասխանատվություն առաջանալ չի կարող, թեև անձը բնականաբար վնաս է պատճառել օրենքով պաշտպանվող որոշակի շահերի։ Փաստորեն, սա անձի արարքի հակաիրավականությունը բացառող հիմք է, այլ կերպ մենք ցա անվանում ենք արտարացնող ծայրահեղ անհրաժեշտություն։ Այս իրավիճակում գործելը արտարացնում է անձի արարքը։ Սա չկար գործ։ Սա կա, գործողում էլ կա, քրեական օրենսգրկում էլ կա, այստեղ ես առանձնապես որևէ բան առանձնապես ասելիք չունեմ, սա մեծ քաչ ծանոթ ծայրահեղ անհրաժեշտությունն է, որը բոլորս գիտենք։ Ես ուղղակի ուզում եմ մարդկանց ուշադրությունը հրավիրել, որ այս ծայրահեղ անհրաժեշտությունը բացառում է արարքի հակաիրավականությունը, անձի արարքը հակաիրավական չէ, այս հանգամանքներում գործելը արտարացնում է անձի արարքը։ Այսինքն նախկինում այս գործողը չէ արտարացնում։ Արտարացնում է, խնդիրը հետևյալում է, խնդիրը դեռ սրա մեջ չի։ Նորմի 28-րդ հոդվածի 2-րդ մասը սահմանում է, թե ինչ բան է ծայրահեղ անհրաժեշտության սահմանների անցումը։ Ծայրահեղ անհրաժեշտության սահմանազանցում է համարվում դիտավորությամբ այնպիսի վնաս պատճառելը, որն ակնհայտորեն չի համապատասխանում սպառնացող վտանգի բնույթին ու աստիճանին և վտանգը վերացնելու հանգամանքներին, եթե պատճառվել է կանխված վնասի համեմատությամբ հավասար կամ ավելի մեծ վնաս։ Սա էլ է բոլորիս քաշ ծանոթ, գոյություն ունի գործող օրենքներում։ Հիմա պրոբլեմը իրականում 28-րդ հոդվածի 3-րդ մասի մեջ է։ 3-րդ մասը սահմանում է, ծայրահեղ անհրաժեշտության սահմանազանցումը բացակայում է, եթե կանխված վնասի համեմատությամբ հավասար կամ ավելի մեծ վնաս է պատճառվել այն դեպքում, երբ անմիջական վտանգ է սպառնում անձի կամ նրա մերձավորի կյանքին կամ առողջությանը։ Փաստորեն, այս նորմում ասվում է, որ եթե անձը ավելի մեծ վնաս է պատճառում փրկելու համար սեփական կյանքը կամ առողջությունը կամ իր մերձավորի կյանքը կամ առողջությունը, ապա դա չի համարվում ծայրահեղ անհրաժեշտության սահմանազանցում։ Խնդիրը որն է, խնդիրն իրականում այն է,
որ այս նորմը ոչ թե բացառություն է ծայրահեղ անհրաժեշտության սահմանազանցումից, այլ սա լրիվ ինքնուրույն ինստիտուտ է, այսպես ասած, մեկ այլ տեսակի ծայրահեղ անհրաժեշտություն է, այլ ոչ թե սահմանազանցման բացառություն։ Ինչու՞։ Ես միանգամից կարող եմ ասել, որ այս նորմը, որ առկա է նաև գործող է քրեական օրենսգրքի, նոր քրեական օրենսգրքի նախագծում, վերծված է գերմանական քրեական օրենսգրքի պարագրաֆ 35-ից։ Այս ծայրահեղ անհրաժեշտությունը, այսինքն այն իրավիճակը, երբ օրենքը թույլատրում է փրկել սեփական կյանքը կամ առողջությունը կամ մերձավորի կյանքը կամ առողջությունը, դրանց հավասար կամ ավելի մեծ վնաս պատճառելու միջոցով, բացառում է ոչ թե անձի արարքի հակաիրավականությունը, որն անում էր հոդվածի առաջին մասում նկարագրված ծայրահեղ անհրաժեշտությունը, այլ բացառում է անձի մեղքը, այսինքն նման հանգամանքներում գործած անձը գործում է հակաիրավական ձևով, նրա արարքը չի արտարածվում, հասարակությունը այդ արարքը չի ընդունում, դա մնում է պարսաբելի արարք, բայց քանի որ անձը սեպական կյանքը կամ առողջությունը կամ իր հարազատի կյանքը կամ առողջությունը փրկելիս գործում է իր համար այնպիսի ծայրահեղ իրավիճակում, որ նրանից իրավաչափ վարկագից ակնկալելը այլևս հնարավոր չէ, և այդ պայմաններում անձին պատասխանատվության ենթարկելը ողջամիտ չէր լինի, թեև անձի արարքը մնում է հակաիրավական, ոչ իրավաչափ, բայց նրա ենթակա չէ պատասխանատվության, որտեղ բացակայում է նրա մեղքը, ինքը գործում է այնպիսի ծայրահեղ հանգամանքներում, որ այդ իրավիճակում պահանջել նրանից բավարար չափի ողջամտություն գնահատելու համար, թե ինչն է ճիշտ, ինչը սխալ, որն է իրավական արարք, որը հակաիրավական արարք, ինչը ենթադրում է մեղքը, արդեն ներկայացրեցի, նա չի կարող այդ ծայրահեղ հանգամանքներում մեծ կամ բանը կշռադադել, երբ որ իր կյանքն է փրկելու կամ իր հարազատի կյանքը կամ առողջությունը, հետևաբար նրա մեղքը բացակայում է այդ իրավիճակում, և նա պատասխանատվության չի ենթարկվում, բայց ոչ թե նրա համար, որ իր արարքը հակաիրավական չէ, ինչպես որ դա տեղի ունենում առաջին մասում նկարագրված ծայրահեղ անհրաժեշտության վիճակում գործելիս, այլ որ բացակայում է անձի մեղքը։ Եվ այս երկու ինստիտուտները, ծայրահեղ անհրաժեշտության այս երկու տեսակները, պաստորեն իրարից տարբերվում են նախ այս հանգամանքով, որ մեկը բացառում է արարքի հակաիրավականությունը, իսկ այս երկրորդը նորը բացառում է անձի մեղքը, նրանք նաև նախ և առաջ տարբերվում են իրենց փաստակազմի հատկանիշներով։ Այս երկրորդ, անձի մեղքը բացառող ծայրահեղ անհրաժեշտության փաստակազմը երկակի տեսանկյունից ավելի նեղ է, քան արտարացնող ծայրահեղ անհրաժեշտության փաստակազմը։ Նախ, նման վիճակի առկայության համար բավարար է միայն անձի կամ նրա մերձավորի կյանքին կամ առողջությանը սպառնացող անմիջական վտանգը, և ոչ թե ցանկացած իրավական բարիկի սպառնացող անմիջական վտանգը, ինչը, ինչպես որ 28-րդ հոդվածի առաջին մասի դեպքում է, պաստորեն արտարացնող ծայրահեղ անհրաժեշտության վիճակը առկա է, երբ որ անմիջականորեն վտանգ է սպառնում օրենքով պաշտպանվող ցանկացած շահի։ Ներող, այսինքն անձի մեղքը բացառող ծայրահեղ անհրաժեշտություն առկա է միայն այն դեպքում, երբ որ անմիջական վտանգ է սպառնում անձի կյանքին կամ առողջությանը կամ նրա մերձավորի կյանքին կամ առողջությանը, այսինքն այս տեսանկյունից նրանք իրոք եղապես տարբերվում են։ Եվ երկրորդ տարբերությունը փաստակազմի հատկանիշների տեսանկյունից, ներող, այսինքն անձի մեղքը բացառող ծայրահեղ անհրաժեշտության, այսպես ասած, շահառուները, դա անձն ինքն է և նրա մերձավորները միայն, իսկ անձի արարքն արտարացնող, այսինքն հոդվածի առաջին մասում նկարագրված ծայրահեղ անհրաժեշտության շահառուները, ցանկացած անձինք, հա, բոլոր երրորդ անձինք։ Պաստորեն, այս երկրորդ դեպքում կարելի է պաշտպանել միայն սեփական կյանքը կամ առողջությունը կամ հարազատի կյանքը կամ առողջությունը, իսկ այն առաջինի դեպքում կարելի է պաշտպանել ցանկացած անձի ու ցանկացած արժեք, ոչ միայն կյանքը կամ առողջությունը։ Այս երկրորդ
նորություն, այսպես ասած, համարվող ծայրահեղ անհրաժեշտության օրինակներ կարող են բերել, որպեսզի բոլորին շատ հասկանալի լինի, և կան բազմաթիվ դասագրքային օրինակներ, օրինակներից մեկը դասագրքային դա նավաբեկության դեպքն է, երբ որ նավաբեկություն է լինում մի քանի օգի, մի փոքր նավակի մեջ, երկար ժամանակ բաց օվկիանոսում, ոչ սնունդ ունեն և ոչ էլ խմելու ջուր, և որոշում են հերթով սպանել իրենցից որևէ մեկին վիճակահանությամբ, որպեսզի խմեն սպանվածի արյունը և սնվեն նրա մարմնով, մինչև փրկություն կգա։ Սա դասական օրինակ է ներող ծայրահեղ անհրաժեշտության, և այստեղ անձանց արարքը, ովքեր սպանում են իրենց ընկերներին սնվելու ու չմահանալու համար, այսինքն իրենց կյանքը փրկելու համար, թեև գործում են հակաիրավական եղանակով, նրանց արարքը հակաիրավական է ու չի արտարացվում, բայց նրանց մեղքը բացակայում է, որովհետև այդ իրավիճակում նրանից իրենցից իրավաչափ վարկագից ակնկալել հնարավոր չէ։ Մեկ այլ օրինակ է լեռնագնացների օրինակը, բոլորին քարծանոտ, երբ որ ժայռից պարանով մի նույն պարանից կախված են երկու լեռնագնացներ, և պարանը, սակայն, բավարար է միայն մեկին պահելու համար, երկուսին չի պահի։ Եվ իր կյանքը փրկելու համար ավելի վերևում գտնվող լեռնագնացը իրենից ներքև կտրում է պարանը, և իր ընկերոջը փաստորեն սպանում է դրանով, ընկերը ցած է գլորվում ու մահանում։ Սա էլ ներող ծայրահեղ անհրաժեշտության տիպիկ օրինակ է, երբ որ անձի արարքը թեև մնում է հակաիրավական, հասարակությունը այդ արարքը չի ընդունում, բայց բացակայում է նրա մեղքը, որովհետև այդ իրավիճակում, երբ իր կյանքին է վտանգ սպառնում, անձից իրավաչափ վարկագից ակնկալել հնարավոր չէ, ինքը չէր կարող այդ իրավիճակում հստակ գիտակցել, որ իր արարքը հակաիրավական է, չի թույլատրվում եւ այլն, հա, մարդուց, երբ որ իր սեփական կյանքին է վտանգ սպառնում, նման կշռադատություն պահանջել, նրանից նման կշռադատություն ակնկալելը այդքան էլ ողջամիտ չէ։ Եվ կարևոր հիմա որոշ գործընկերներ, երբ որ ես իրենց միանգամից տարբերությունը ներկայացրեցի ծայրահեղ անհրաժեշտության այս երկու տեսակների, նրանք ասացին, բայց ի՞նչ տարբերություն, միևնույն է, անձևերջում չի դատվելու։ Նման մոտեցումը իմ կարծիքով այդքան էլ լուրջ չի և իրավաբանորեն գրագետ չի, ասեմ ինչու։ Ծայրահեղ անհրաժեշտության այս երկրորդ տեսակը, քանի որ չի բացառում արարքի հակաիրավականությունը, անձի արարքը մնում է հակաիրավական, այս դեպքում հնարավոր է անհրաժեշտ պաշտպանություն նման իրավիճակում կատարված արարքի դեմ, օրինակ։ Անհրաժեշտ պաշտպանությունը թույլատրվում է միայն հակաիրավական արարքի դեմ։ Ծայրահեղ անհրաժեշտության առաջին տեսակի դեպքում գործելիս անձի արարքի դեմ իր անհրաժեշտ պաշտպանություն չի թույլատրվում, որովհետև անձը գործում է հակաիրավական եղանակով, նրա արարքը հակաիրավական չէ, հետևաբար ոչ հակաիրավական արարքի դեմ անհրաժեշտ պաշտպանությունն անթույլատրելի է։ Երկրորդ դեպքում, երբ որ անձը սեփական կյանքը կամ հարազատի կյանքը կամ առողջությունը փրկելու համար մեկ ուրիշին վնաս է պատճառում, այլ նրա այդ արարքի դեմ արդեն անհրաժեշտ պաշտպանություն թույլատրվում է։ Սա լուրջ տարբերություն է, այս երկու ինստիտուտները միմյանցից հստակ սահմանազատելու դրանց տարբերությունը իրավաբանորեն տեսնելու համար։